այսօր շատ պատասխանատու օր է։ Երկու ամիս դադարից հետո ես վերջապես վճարեցի ջրի վարձը եւ մենք այսու հետ ջուր կունենանք։ Դզից։ Լուրջ ես ասում, Ազատ։ Հա, ինձ քիչ ամնացել ապրելու։ Իսկ չեն կարա բուժեն։ Ես ամբուժելի եմ, ասեցին ուղակի արժանիք անցկացրա վերջի օրերդ։ Շատ վատա։ Հա տարի կրկեմ քեզ էլի։ Բայց որ երջանիք անցկացնեմ վերջի օրերս։ Ախ, ես ինչ երջանիք եմ։ Ով կա տանը, հենց հիմա եկեք։ Կարնիկ, ի՞նչ ա եղել, ի՞նչ ես ինձ ուրախ։ Լավ լուր ունեմ։ Դրսից մսով պերաշկի ես գտել։ Չէ, վերջապես ես իմ համար ավտո եմ առել։ Գյանք, որ խնդրեմ բոխախս կշոյես։ Ահ, ես ի՞նչ լավ ա։ Վիլեն, ես բոխախը ոնց որ բարձ լինի։ Ազիզյանները, երկու շաբթի օրը, Armenia Premium-ի եթերում։